cum hima miciazgain mamulum, cam dăjvara asel, miciazgain mamulum, amen în depăs lurine în șurgean arvum, ma atuțean depcheri, ierita sardațman masin. Duc Iverciu sumna sirileng, menget ete, gatvuțun, drank, arjana havat, te cuțum nerente, drank, ai un amen, ai ni fecain, țacumune. Մենք նկատել ենք, որ երկրից երկրի իհարկե վիճակագրությունը տարբեր է, պարոն վարչապետ, ու դա հիմնականում կապված է երկրի բնակչության կենսակերպից։ Այսինքն, օրինակ, եթե մենք օրական 3 տուփ սիգարետ ծխող 30 տարեկան մարդ ունենանք, ինքը պոտենցիալ չփրկվող պացիենտ է։ Ու կարելի ասել, որ հետևաբար երիտասարդ մահ կունենանք, եւ նույն մեր, եթե չեմ սխալվում, հարևաններից մեկի մասին կար նման տվյալներ, իհարկե չճշտված, երբ որ ասում են, որ արհեստական օդափոխության սարքերի վրա կան բավական մեծ թվով 40-ից ցածր անձինք, պետք է պարզել այդ անձանց առողջական պատկերը, եթե իմ ասած տարբերակն է, այսինքն իրանք ի սկզբանե եղել են ոչ առողջ, ոչ առողջ ապրելակերպ են վարել, իրանք պոտենցիալ ռիսկի տակ են, եւ հետեւաբար դժվար է ասել բոլոր երկրներում այդպես կլինի, թե չէ։